Գիրագի հոկտեմբեր 1 հայ հորիզոնց եզի հետ է Մոնտրեալի քաղաքի գետրոնեն Պլաս դու Կանադայի մեջ։ Հավաքված է հոտ սպազմությունը գազագերբությամբ Կեբեկի հայ համայնքի միացյալ մարմնին։ Բոլոր համայնքները այսօր ներկա են իրենց աջակցությունը ներկայացնելու Արցախի ժողովրդին։ Ասելու համար, որ Արցախցին առանցին չէ եւ ինչպես նաեւ իրենց պահանջները ներկայացնելու Կանադայի կառավարության։ Հետևենք միասնապար այսօրվա հայդակրին։ Nous sommes donc réunis ici aujourd'hui, unis en tant que communauté canado-arménienne, pour exprimer notre immense colère et déception à l'égard du gouvernement canadien, et nous avons des comptes à demander. Pendant 9 longs mois, lorsque la population arménienne indigène de l'Artsakh était étranglée par un blocus, la coupon du monde entier, les gouvernements du Canada et du monde sont restés inactifs. Des centaines d'appels ont été faits et des milliers de courriels ont été envoyés à nos députés. Des démonstrations ont été organisées sans cesse partout à travers le pays et tout de même, le Canada a tenté d'apaiser notre communauté avec rien de plus que l'expression de fausses préoccupations et d'indignation morale. Nous exigeons que le gouvernement canadien impose des sanctions à l'Azerbaïdjan, qu'il envoie une aide humanitaire substantielle d'urgence aux plus de 120 000 réfugiés de l'Artsakh, qu'il exige que l'Azerbaïdjan libère tous les prisonniers arméniens capturés depuis 2020 et qu'il reconnaisse le droit de la République de l'Artsakh à l'autodétermination. Երբ գիշերն է իջնում սահմանին, մոտենում է հանկարծ թշնամին, դու ես աչքերիս առաջ իմամ, աղոթքի ձայնն է քո իմ մտքում. Je suis là aussi parce que mon grand-père, survivant du génocide, avant son décès, m'a fait promettre que je ne lâcherai jamais la cause arménienne. Il n'a pas survécu le génocide, il n'a pas traversé le désert, il n'était pas orphelin pour se retrouver dans les années 60 ici à Montréal, pour voir un deuxième génocide avoir lieu au XXIe siècle, en temps réel, en live, sur les réseaux sociaux. Cases of brutal assassinations, beheadings, corpse mutilations, and other horrific scenes have started to be shared happily on Azerbaijani Telegram channels. The Armeniaphobia instilled by birth by the Azerbaijani government is no different than the anti-Semitism of the Nazi regime. Բնական է, որ այս ամենն իմանալով ոչ մի հայ չի վստահի, որ այդ իշխանության ներքո ապրելն ապահով կարող է լինել իր ընտանիքի համար եւ դա էլ հանգեցրել է այդ ժողովրդի բռնի տեղահանմանը իրենց պապենական տներից տեղափոխվելով Հայաստան։ Առանց ազատ Արցախի չգա Հայաստան։ Justice pour l'Artsakh! Justice pour l'Artsakh! Justice pour l'Artsakh! Justice pour l'Artsakh! L'Artsakh est arménien! L'Artsakh est arménien! L'Artsakh est arménien! L'Artsakh est arménien! Artsakh is Armenian land! Artsakh is Armenian land! Artsakh is Armenian land! Artsakh is Armenian land! Հերոստղեր կմեր, ելան բարձունք տիբեր, զոհվել չկա տղեր, գրվի ժամի, սա հայրենիքն է մեր, սուրբ հող ու հորով La semaine passée, l'Azerbaïdjan a encore attaqué. Aram a été parmi 30 enfants qui jouaient dans leur cour quand les bombardements ont commencé. Ils ont couru vers la forêt pour se cacher, mais la forêt a été bombardée. Aram et certains de ses amis sont morts dans cette attaque sur la forêt.
Je suis née à Montréal. À l'école, on m'a appris que je devais dénoncer quand j'étais témoin d'une situation de violence et d'intimidation. Aram a été victime de violence et d'intimidation par l'Azerbaïdjan. Pourquoi ne faites-vous rien? Tellement bouleversant, c'était tellement touchant. Je ne sais pas comment on peut laisser faire ce qui est en train de se passer là-bas. Comment ça se fait que le Canada, comment ça se fait que la communauté internationale a laissé depuis 3 ans l'Azerbaïdjan envahir le Haut-Karabakh sans dire un seul mot, sans réagir d'aucune façon. C'est inacceptable. Une tragédie épouvantable est en train de se passer dans un silence assourdissant de la communauté internationale. C'est absolument inacceptable. Au Bloc québécois, on a été les premiers à amener une motion il y a 20 ans pour faire reconnaître le génocide arménien. Monsieur Duceppe a même été honoré dans une cérémonie par la communauté il y a quelques mois de ça. Et on va continuer de se battre au Parlement. Nous, les Québécois, quand on voit un peuple quelque part ailleurs dans le monde se battre pour sa liberté, on est là. On répond présent et on va continuer à être là. Justice pour le Haut-Karabakh! Գցավինքով բայց պիտի զորանանք մեզ իրենք գզորացնեն որ գմիացնեն որ ադի մի մորնակ մեր գույությունը մեր ուժն է deux poids deux mesures ça fait mal. Des fois, on dit peut-être on n'aurait pas dû être les premiers chrétiens qui ont accepté la religion de leur pays. Des fois, on dit peut-être on aurait dû être une autre religion, une autre race. On est un peuple indo-européen. L'Europe n'est pas là. L'Occident n'est pas là. Il tourne le dos jusqu'à maintenant. Hayır borçun tezi. Belki parçasının giral. Mias napar. Bidi hachtenk. Սմիցիլեմ ծնված այս հողից, ժառանգած հաղթանակն իմ հորից, հայրս, որ կրվում... Je ne peux pas croire qu'aujourd'hui, il y a 120 000 Arméniens qui vivent dans cette horrible situation, qui vivent une terreur, qui doivent être déracinés, séparés, affamés. Et c'est pour ça qu'on est réunis ici aujourd'hui. Mes collègues et moi, vous le savez probablement tous, nous nous sommes levés en février dernier à l'Assemblée nationale. Nous avons été des instigateurs d'une motion très émouvante à l'Assemblée nationale. Tous les partis se sont joints à nous pour dénoncer, pour soutenir nos amis arméniens. Et nous voilà, combien de mois plus tard, 7 mois plus tard, est-ce que 8, dans cette terrible situation, et nous devons continuer de dénoncer. Nous demandons beaucoup plus du gouvernement fédéral pour venir en aide au peuple arménien. Je suis ici pour 2 raisons. La première, dans mon comté, il y a une grosse communauté arménienne. J'en ai vu plusieurs parmi vous. Je vois la tristesse, l'inquiétude sur vos regards et je vous comprends. Et je suis de tout cœur avec vous. La deuxième raison, c'est parce que je suis le porte-parole de l'opposition officielle en matière de justice. Toute ma vie, je me suis battu pour la justice. J'ai combattu, j'ai poursuivi des génocidaires. Croyez-moi, je vais continuer d'être votre voix et je demande justice pour l'Artsakh. Je suis la porte-parole de l'opposition officielle en matière internationale et relations internationales de la francophonie. Et je peux vous dire que, vous voyez, nous sommes ici 4 députés engagés, impliqués, and we will not stop until justice has been rendered. We are going to continue as much as we can to be your voice at the National Assembly,
and we will continue to ask for sanctions and for the Quebec government to also be involved and also intervene. Aucun mot assez puissant qui puisse vous exprimer mon désarroi, ma frustration, ma tristesse, ainsi que ma solidarité avec le peuple arménien. Je suis incrédule de voir qu'en 2023, sous nos yeux, dans un silence international, peut avoir lieu un deuxième génocide arménien. La seule chose que j'ai à dire aujourd'hui, c'est que je suis et nous sommes tous Artsakh. Justice pour Artsakh. Բոլորս հոս հավաքված ենք մեր իրավունքը պաշտպանելու։ Լավալի քաղաքապետարաններս նոյեմբեր 2020 թվականին մոսյոն անցուցինք եւ ջանցանք Արցախը իբր ազատ հանրապետություն։ Այսօր մեր մեսաժը պիտի լա բոլոր մնացած քաղաքներուն, նահանգին, մնացյալ նահանգներուն եւ բոլոր Կանադային, որպեսզի իրենք մեր ջամփան հետևին եւ ընդունին եւ ջանչնան Արցախը իբր ազատ անկախ։ And 3 years ago, we were warning them this is going to happen. Make it stop. 3 years went by, nothing happened. We've been warning them 10 months with the Lachine corridor being blockaded and all these people starving, 130, 40,000 souls in Artsakh starving, suffering. We were warning them this would happen. And what did they do? They came to our kermes. And I say ours because you are my family and I am one of you. So I will say it's our kermes. So they come to our kermes, and again, they lie to our face. We will take care of it. We will do this, we will do that. They do nothing. It's time to stand up for ourselves. It's time to prepare for the worst and hope for the best. Justice for Artsakh. Artsakh will one day again be Armenian. Yes. For sure. It was once, and it will be again, and it was for thousands of years, and it will be again. Have hope, my people. Have hope. Le déplacement forcé de populations civiles est un crime. Le nettoyage ethnique est un crime. Et le dictateur de l'Azerbaïdjan est un criminel. Yeah. Il faut le dire. C'est pourquoi moi et ma collègue Heather McPherson, nous avons écrit à Mélanie Joly, la ministre des Affaires étrangères, pour qu'elle agisse. Il faut donner les moyens à l'Arménie de prendre soin des populations qui sont malheureusement déplacées et qui sont maintenant des réfugiés. Il faut que le Canada et le gouvernement de Justin Trudeau en fassent beaucoup plus. Mais surtout, nous avons insisté dans cette lettre que le Canada doit montrer l'exemple en imposant des sanctions contre l'Azerbaïdjan. C'est la seule manière de se faire comprendre. Et pour terminer, mes amis, soyons solidaires, les yeux grands ouverts et soyons vigilants. Parce que l'appétit de l'Azerbaïdjan et de la Turquie n'est peut-être pas terminé, malheureusement. Alors nous devons être prêts, nous devrons serrer les coudes et nous devons faire en sorte que le peuple arménien, que les hommes et les femmes et les enfants arméniens soient protégés, vivent sur leur terre, puissent pratiquer leur religion, que leur héritage et leur patrimoine soient respectés. Et tous ensemble, on va être capables, mais soyons vigilants, je me méfie énormément de cette bête brutale qui est le dictateur Aliyev. Alors soyons ensemble, demandons plus du gouvernement fédéral et ensemble on va protéger le peuple arménien. Merci beaucoup tout le monde. Vous avez sanctionné la Russie sans hésitation lors de la guerre en Ukraine, en attribuant parallèlement des millions de dollars. Ne sommes-nous pas tous des êtres égaux ? En tant que représentante du Canada, n'avez-vous pas le devoir de défendre les valeurs canadiennes, telles que la justice, l'égalité et le droit à l'autodétermination à travers le monde, dans tous les contextes ?
Ou est-ce que ces valeurs ne sont pas aussi importantes lorsque l'agresseur est un allié qui alimente l'Europe en pétrole? Tout simplement, Madame la Ministre, nous tentons de comprendre comment interpréter l'absence de gestes concrets du gouvernement canadien face à la grande injustice à laquelle fait face notre peuple. Սուկը հավերժ է, եթե բայկար չկա։ Իսկապես որ սուկը հավերժ է, եթե բայկար չկա։ Այս խոսքերը կպատկանին Արցախի ազգագրական շարժման ակունքներում կանգնած Արցախի ազգագրական 1988-ի ալիքի հեղինակներեն Նահադակ Մովսես Գորգիզյանի։ Մենք տակավին շատ ընելիք ունենք։ Առաջին հերթին 100,000 եւ ավելի մեր քույրերուն եղբայրներուն ամեն ձևով պիտի ասենք ինչպես միշտ հասած են։ Սուրիա, Լիբանան, Հալեբ, Հայաստան, բայց հիմա ամեն բան է առաջ մեր արցախցի քույրերուն եղբայրներուն համար արդեն մեր միությունները, գազագերբությունները ջամփայելած են, ամեն կնով արադացերն եղեք եւ հասցնենք իրենց։ Պետք ունին մեզի կորե այս հանգրվանը անցնելու։ Ես վստահ եմ Արցախցին եւ ինքսինքը գտնե նույն Արցախցին է լեռնական, գարձը, ուժեղ, որ պիտի հավաքե եւ պիտի սկսի իր վերադարձի ջամփան կզել։ Իբրև Կանադայի քաղաքացիներ, մենք պահանջելու ենք, պիտի պահանջենք, թեկուզ եւ մեզի հուսախապնեն 100 անգամ։ Եվ օրին մեր քվեով պիտի բացանենք բոլոր անոնց, որոնց ասենք դադարեցեք եւ բաժեցեք Ադրբեջանի եւ Չրին։ Բոլոր անոնց, որ ասենք որ ջանցեք Արցախի ինքնորոշման իրավունքը միակ փրկությունն է։ Արցախը չի գտնար Ադրբեջանի գազի մեջ մնալ, որովհետեւ իրենք սպառնա հայաթափում, էթնիկ մակրագործում եւ ցեղասպանություն եւ հավասիկ եղավ։ Օգոստոս ամսուներ մեր պաշտոնատարներուն փոխանցեցին կաս բոլոր եւսի ձեր աչքերուն արջև դեղի ունենա գորասմեն։ Այս իմաստով իբրև կանադացիներ մենք շատ ընելիք ունենք։ Ոչ մեկ նախասիրություն ունենք գարաբարությունը ազատական եղեր է, բաբանողական եղեր է, նոր դեմոկրատ եղեր է, ես դարբերություն չներ։ Մեզ համար ամենեն կարևորը այս բայկարը, այս խոսույթը, այս բատկամները պետք չէ գնան։ Եվ մենք իբրև կահուտ իջցկենք որ ցեզը որ տապանցած է մեր ժողովրդին մեջ, հայրենի մեր ժողովրդի մեջ հասնի հոս։ Միասին ծեր-ծերքի պիտի աշխատենք, որ այս կաղուտը իր ուժերը միացնե, իր ուժերը բազմապատկե, 21-րդ տարու միջոցներով մեր ցայնը լսելի դարձնե, եթե 100,000 են, 10 անգամ 100,000-ից այն պետք է արենք։ Որքանալ դժվար թվի մեր վերելքի ջամփան, իմագեցինք ու բայկարին կանորդեմ, ընելիք ունիք սիրելիներ։ Եվ եթե այս բոլորը նորեն Մովսես Գորգիզյանի բարերով մեր հոգիին մեջ են շղթաները հանենք ու շբրդենք մեկրոմ, այս բոլորը կհաջողցնենք կրեն։ Վստահ եղեք ադոր։ Եվ ասում, գեղեցիկ խոսքեր ասելու համար չենք, ամենամխիթարական խոսքեր ասելու համար չենք, բոլորս պարտավոր ենք ոտքի ելնել, մենք մեր հոգիներում մեջ ոտքի ելնել և զենքերը վար չտնել։ Եկեք, վերջապես, ամեն մեկս ինքիր հոգիի մեջ երբվույնք, ուղ տնենք, որ մենք պիտի չհաշտվենք Արցախի գորուստին հետ, մենք պիտի չզգենք ամարասն ու կանցասարը թշնամիին, մենք պիտի ապահովենք Արցախի մեր ժողովրդի վերադարձը, որքանալ դեպի ադիգա, ինչքանալ պահանջվի մեզ մի հատ մեկը, եկեք բոլորով մեկ բրնցկվենք և աշխարհով մեկ ըսենք թուրք-ազերիական թանդեմին, ինչ-որ ըրիկ, ինչ-որ ծերձրակիրն է այսօր հաջողեցակ մեկ հանգրվանին միայն, բայց և անպես նույնինքն մեր նահադակ պանաստեղծի պարերով, Սիամանդոյի պարերով, որ ցեղասպանության զոհ գնաց։ Եկեք, ինչպես որ քիչ առաջ բոլորս Արցախ ենք կսեինք, բոլորս Արցախ ենք, և մեր անունն է Բայկար, իսկ վախճանը դու կսեք։ Հաղթանակ, և մի են հաղթանակ։ Դրական է։ Շանտ ուրեմն այսօրվա հավաքը ընդհանուր առմամբ ինչպես կարժևորես։ Շատ դրական էր իմ աչքով դիտված, մեր դաշնակից ղեկավարությունը, ասենք քաղաքական դեմքերը ներկայ էին, բոլորն աջակցություն ցույց տվին,
ժողովուրդը աջակցություն ցույց տվավ եւ կարծեմ պատկամը դվինք թե կանադայի կառավարության, թե մեր քաղաքին, որ բայկարը չի վերջացավ, Արցախը չի հանձնվեցավ Դագավին եւ պիտի չի հանձնվի։ Ինչ ունի սսելիք հարաճիգա քայլերու մասին։ Հարաճիգա քայլերը շատ կարեւոր է, որ չի մոռնանք, որ Դագավին մեր եղբայրները եւ քույրերը Արցախ կդարաբին, Դագավին մեր թադը չէ լուծված եւ գոչ կունենք բոլոր մեր հայրենագիտներուն եւ ձեր օդար բարեկամներուն, որ միանան մեզի եւ հաջորդ ցենարգություններուն եւ միջոցառումներուն մասնակցին։ Անշուշտ մարտահրավերական պետքերական Հայաստանի մեջ շատ ծանր մարտահրավերական պետքեր, որոնց պետք է հասնենք Հայաստանի կառավարությունը ադգարողությունը ունի այս վարքյանից, Կանադայի կառավարությունը շատ չնչին գումարներով սկսավ Քաղաքական կետնի վրա մենք պիտի ջնշենք, որ բարձրացնեն այդ գումարը, բայց մեր հայրենագիտներն պետք է իրենց հարազատ գազམ་ագերբություն, որ ունին Հայաստանի մեջ, որ օգտակար լա հոմը, լա ուրիշ ով մեկ գազམ་ագերբություն, նյութական աջակցություն տան, որպես այդ մարտահրավերական պետքերը կոացնենք։ Շատ շնորհակալ ենք ձեր վարձքը գադար։ Շնորհակալություն։ Une nation qui ne veut pas mourir ne mourra pas. Ասկը որ չուզեր մեռնել, չի մեռնիր։ Et si notre histoire nous a appris qu'une seule chose, c'est que les Arméniens ne veulent pas mourir. Le peuple d'Artsakh ne veut pas mourir. Et donc, c'est à chacun d'entre nous de prendre la parole au nom de nos frères et sœurs d'Artsakh, d'amplifier leur voix et d'être les ardents défendeurs de leurs droits, notamment lorsqu'ils ne peuvent pas le faire eux-mêmes. Baykara Gesharnagvi. Je vous remercie de votre présence. Հայ օգնության միության Լավալի Շուշի մասնաճյուղի վարչությունը կգազմագերբե իր մասնաճյուղին հիմնադրության 30-ամյակի դոնագադարությունը։ Հովանավորությամբ Քերաշնոր Դերփապկեն arczepiskopos Չարյանի առաջնորդ Կանադայի հայոց թեմի։ Օրվա պատգամապերն է Լորիկ Սաբունջյան Ձադուրյան։ Դեղի գունենա գիրագի 29 հոկտեմբեր 2023 երեկոյան ժամը 6-ին Սոնտր Արմենիեն ներս։ Դոմսերը ապահովելու համար հեռացայնել ընկերուի Ասկանուշ Հադիդյանին 514-623-4629 կամ ընկերուի Վերժին Փուչիկյանի 438-871-1338։ Մուտքի նվերն է $80։ Ձեր վճարումները կարելի է կատարել e-transfer-ի միջոցով ars.shushi.laval@gmail.com հասցեով mot de passe home30։ Ձեր նարգին հասույթը ամբողջությամբ պիտի դրամատրվի Արցախի ընտանիքներու օժանդակության։ Բարև ձեզ, այսօր լիբանանահայությունը խորներամ հոս հավաքված է Ադրբեջանի տեսմարադանգից իր ոչը ասելու անարտարության, անարտար ազերիին, թուրքին, որ բռնակրաված է մեր հողերը և շարունակե 100 տարիներ ետք իր ջամփան, սակայն հայը չհուսահատիր, հավաքված է հոս անարտարության թեմ ոչ ասելու։ Այսօր բարդված ենք Արցախ մեջ, բայց չենք բարդված իբրև ժողովուրդ, չենք բարդված իբրև հայցեր, չենք բարդված իբրև հայաց, գբարդվի կանոնորիային և մեր հոգերեն դուրս շպրտենք հայկականությունը, գբարդվի կանոնորիային և մեր աղանդակները գրացվին ամեն տարի իրենց մերելոցին մոհ բարելու արդի գբարդվի կանոնը միայն երբ կսենք Հայաստան մերը չէ, Արցախ մերը չէ, այն ինչ որ կպատայի Արցախի մեջ գահարված ամբողջ հայությունը և ոչ է Արցախի հայությունը
Այն ինչ որ կատա է Հայաստանի մեջ, գահանոց է ոչ միայն Հայաստանը, այլ ամբողջ հայությունը։ Այն ինչ որ կպատահի սպիրտի վայր է կաղաղու մեջ, հայության դեմ, գահանոց է ամբողջ հայությունը, այն ինչ որ մնաց Արցախի մեջ, այն ինչ որ գարագագին արևմտյան Հայաստանի և գործատուտոցու մեջ, այն ինչ որ գարագագին սպիրտի մեջ, սիրելիներ, հիասապատ ենք դերևս, հուսախապ ենք վստահաբար, հուսահատ ենք դերևս, բայց վերջի ինչ, մեր այրերում գտանը, մեր դադակներում գտանը, անհուսապատ արույնը, Արցախ, Հայաստան, արևմտյան Հայաստանը ողորմու վրա, հայտակի ջամփում վրա եկած մեր դադակները, Լիզբոնի մեր դադակները, չինգան որնեցրեք հիասապինք, չինգան որնեցրեք ուսադինք, ձեր ներկայությունոս, հիասապության ներկայություն չէ, ձեր ներկայությունոս, հույսի, հավանքի, երազի ներկայություն է, դարձյալ վերահանելու, որպեսի ձիզե դագամեր դիմանելու վրա, արևմտյան Հայաստանի գրավյալ հողերուն, անուններու կողքին, չարդորեիք արձանագրվի Արցախ, չարդորեիք վաղը արձանագրվի Երևան, չտրկացրեք Երևանը, չտրկացրեք Հայաստանը, տրկացացրեք դուրս շբրդեք Հայաստանը, հայերը վերադարձրեք Արցախ, և բոլորս միասին երկենք, բորանք, կանչենք, հարադեմ բայկար, բատրենք կարնեսները, բատրենք շղթաները և իշքենք, որ միայն մեր պազուգը և կուրուցքն է, որ մեր ժողովուրդը կվաշխան է, միայն մեր պազուգը և կուրուցքն է, և ոչ է թիվարակիտական շպիտները, մեր ժողովուրդը կվաշխան է, և մենք ապայմանոր ենք գաղթենք, ապայմանոր ենք պիտի աղթենք, այնքան ընդեմ գոնիկ մենք երդասարտություն, այնքան ընդեմ գոնիկ հայուսիր, հայուգամ, հայուպրուս, սիրելիներ, ցույցը չէ ավարտած, գրդակ, դագավին ցույցին, գենալ, ձեր կանչերես են, Ադրբեջանից են, Թուրքիոտ են, գազներել խաղարար ցուցարարներում ռասի բադահեցա որ չենք ընդունի որ լիբանանցի զինվորը մեզի ասպես վարվի մեր հետը նայեցեք ինչ կբադահի երբ ժողովուրդը ցույց կնե խաղաղ ցույց կնե նայեցեք ինչ կնեն թիմացը ոստիկանները բախումներ տեղի կունենան ապահովական ուժերուն եւ ցուցարարներուն միջև պետք է խոճապի չմատնվենք եկել են գաղափարի համար, մեր խոսքը միջև վերջ պիտի հասցնենք շուն ազերիին և հուսամ, որ այս օրը սկիզբն է մեր պայքարի, ոչ թե վերջը, այլ սկիզբը, կեցե այս ժողովուրդը։ Ձանար օրեր են և բոլորս ալ ընկջված ենք
բայց մեր բաթմության մեջ մեր ցերկերը երբեք բար չենք դրած։ Այսօրվա հավաքն ալ փաստմն է, որ գանք Դագավին, ասքեշ օրերում մեջ, բայց մեր ներիկը պիտի շարունակենք։ Մեր ցավին վրա գծելով, բայց մեր կորձը պիտի շարունակենք, ուրիշ ընդրություն չունենք։ Ասանք դեպքեր գվադահի, որ Արցախի մեջ հոս, մեր արտար իրավունքն է ծույց գադարելը։ Մինչև վերջ, պիտի գնանք մինչև վերջ։ Շատ հբարդ ենք, ուսահատ չենք, ոչ։ Շատ կեշ սկացում, մենք եք չենք վախնար գոր, գնիկ աղջիկ պիտի չի վախնանք, մեր Արցախի գնիկները գճարտվին գոր, մենք պիտի չի վախնանք, մեկը տողցիս եկիները ետև տող կան, մենք ետև պիտի չի կան։ Ինչ որ ալա պիտի բայկարինք մեր հայ տատը պաշտպանելու համար, մենք սահման չունենք, պիտի հասնենք մեր նպատակին ազատագրել Արցախը Մուշովանը և ունենալ ազատ անկախ Միացյալ Հայաստան։ Ասմունքի երեգո, նոր դաղանտներ, հովանավորությամբ Քերաշնորհ Դերպապքեն արքեպիսկոպոս Չարյանի առաջնորդ Կանադայի հայոց թեմին, գազագերբությամբ ասկային առաջնորդարանի հայեցի դասյարակության բաժանմունքին և համասկային Կանադայի շրջանային վարչության։ Ասմունքի քեղարվեստական ղեկավարն է Անահիտ Բալյան։ Դեղի կունենա գիրագի 22 հոկտեմբեր երեգոյան ժամը 7-ին Սուրբ Հակոբ ասկային վարժարանի Պաստրմաջյան սրահեն ներս։ Մուտքը ազատ։ Ձեր դեղը ապահովելու համար հեռացայնեցեք Շողիկ Կատարոյանին 514 833 1723 թիվին։ Շատ շնորհակալ եմ, որ նաև բարձր թիվերով ներկա եք այսօր մեր փոխանցման առողջության համար։ Մեր երիտասարդներուն սկավնական ճանապարհին կարևորագույն բաները մեկը փոխանցումն է։ Փոխանցումը երբեմն դժվար է։ Սկավները իրենց ներկայիս խումբերեն պիտի հեռանան, եթե պիտի ցկեն իրենց ստացած պաշտոնները, իրենց գրծեր դուր եղբայրները, իրենց շատ սիրած խմբաբեդները, ուզիչ բահմն է, բայց ուզիչ ըլալեն շատ ավելի նաև փայլուն և հետաքրքրական բահմն է սկավներուն համար։ Այսօր է, որ իրենց նոր խմբերուն պիտի միանան, իրենց նոր խմբաբեդներուն պիտի ծանոթանան, իրենց ավագ քույր եղբայրներուն կողմ պիտի շարվին և ավելի հետաքրքրական ծրագիրներ պիտին այսուհետև։ Այս մարտահրավերներն անցնելով պիտի բարձրանան իբր սկավներ և պիտի զարգանան իբր անցիկ։ Շատ կարևոր բահմն է իրենց համար և նաև այսօր պիտի շնորհավորենք մեր խմբաբեդները մի քանի հատը, որ պիտի ստանան նոր աստիճաններ, պաշտոններ, կարգեր, ուրեմն ձեր վրան վստահեմ, որպեսզի քաջալերեք մեր սկավներուն և մեր խմբաբեդներուն և կստանան իրենց նոր պաշտոնները։ Իմ կողքից հիմա շնորհավորեմ սկավներուն և խմբաբեդներուն և նաև իմ կողքից նորեն բարի եկած եք բոլորդ։ J'invite maintenant encore la chef d'unité du Castor, Annie Joukadjan, et la chef d'unité des Louvettes. Վրանի մեջ փոքրիկ արտիվիկները պիտի գտնալ իրենց նոր ցայները։ Երբ ցայրերին գտնան, փոքրիկ արտիվիկները պիտի միանան մեր խումբի երամին եւ այս երամին հետ
մեր արծիվիկի խումբը պատրաստ կլացերելու թեպի նոր տարի։ Donc, en résumé, les grands castors ont été accueillis dans notre troupe pour devenir des petites louvettes ou aiglons. Aussitôt accueillis, les grands aiglons protègent les petites dans la tente où elles trouvent leur nouvelle voie. Puis, en se mettant en formation V, notre troupe est prête à voler vers la nouvelle année. Ուրեմն, հիմա մտիկ ենք, գրնանք լսել մեր արծվիկներոտ ցայնը։ Արծվիկ, Bonjour chers parents et membres de la communauté scout. Այսօր հավաքված ենք միասին ընդունելու հետևյալը սկաուտները մեր Արենուշի շարքերուն մեջ, որովհետև Արենուշի խումբը կգոչվի Էքլերեզ, ծեր թիմացը կտեսնեք լուսարձակումը։ Avec l'aide de leurs sœurs, nos nouvelles éclaireuses vont s'épanouir lors de leur cheminement avec nous et pourront être des modèles de rôle pour les plus jeunes filles à leur tour. Ուրեմն բարի եկաք քույրեր, մենք անհամբեր կսպասենք այս տարին սկսիլ ձեր հետ եւ նոր հիշադակներ շինել։ Հայրենիքներ, միշտ պատրաստ։ Նվեր եղբայրմատեուն Հիստարան military grade dog tagma վովան խլված է եղբայրմատեու Pablo Kyle of the year 2022-2023 եւ մույս dog tagin վրա ամեն Kyle-ի խմբավորներու անունները Օրը, որ մեր երրորդ տարվա արենուշները անցնին հաջորդ սկազական հանքրվանին և միանան բարմանու իրերու խումբին։ Քույր Արիթա Թալացինյան, քույր Նարինե Գևգեզյան, քույր Մադլեն Դոշխունյան, քույր Սևանա Թարակջյան, քույր Նինա Իստամբուլյան, քույր Գասիա Այնթավլյան, քույր Քարմի Քեշիշյան, քույր Ալիկ Թուրիկյան, քույր Ալիկ Էհրամջյան, քույր Մարիա Մալքոնյան, քույր Զովագ Լիբարյան, քույր Լիլիթ Աթամյան, քույր Սերլի Օկչյան, քույր Մարինա Ափկարյան, քույր Սելին Գյուզելյան, քույր Քայրի Քուլայան, քույր Գալի Փոքաթիլյան։ Բարև բոլորին, ավասի գերեցերուն փոխացման ժամը եկավ։ Ինչպես գիտեք, ավանդություն եղած է դարները, մեկ առ մեկ արիները նստարանին վերբել, նստարան ռաբդել է, կամաց կալեն, գիտողի մինչև վերջ, եվելով վերջավաչան միդինան խմբավետներուն ծերքերում մեջ։ Իրենց խմբավետները, որ միշտ իրենց լողքին են, և երբ որ լա, միշտ խոսենք իրենց համար օգնելու։ Հարգելի ումենականներ և սիրելի հյուրեր, որպես ավակ երեց խումբի նվիրյալ անդամներ, մենք հպարտությամբ կգրենք ծառայող նշանապանը։ Այս նշանապանին մարմնավորումն է մեր նվիրումը այս քաղաքին, հայազգին և հայրենիքին։ Անդամները, որոնք այժմ պիտի միանան այս խումբին, գրնան ընտրել հետևյալ ջամփերեն մեկը։ Դարվուն ավարտին գրնան միանալ խմբավետական գազմին, կամ գրնան որոշել շարունակել իրենց գործունեությունը ավակ երեց խումբեն ներս։
Մարզական խաղերուտ կան, հայ մարզիկներ աշխարհասպյուր, ու կան եւ արդեն են հաղթական, ու կան հբար չարկերով գյուր, ու կան եւ արդեն են հաղթական, ու կան հբար չարկերով գյուր, ամենըտ մեն բաստագըտ միշտ ավելնա, ամեն ուրեք տրոշըտ միշտ բարձանա, ամենըտ մեն զավագըտ բեղկես կուկա, որ կուպարկիտ իր հաղթանակ Արի իշեցում, ուրեմն առադյան գարկ ստացողը նախ կստանա փողապը, իրեն հադուկ նշանը և հաստատակիրը, վգայագանը։ Կանուխում 5 ծապ, 3-4 Վստահ եմ, որ շուտով պիտի դիմադրեք ձեր նոր խումբի մարտահրավերները և ամբողջացնելով զանով պիտի հասնեք ավելի բարձր աստիճաններու և օրվա ինչու չէ պիտի դառնաք առաջնորդներ ասկատմագերության։ Կմաղթեմ նաև, որ ավելի ուշ ձեր կյանքին ընթացքին ձեր ցկեք նոր հարաշտիմություններու նվաճելով նոր բարձունքներով։ Նաև բոլոր այն քույրերի եղբայրները, որոնք մասնակցեցան համամետնի 13-րդ ջամբորի բանագումը, որ դեղի ունեցավ այս համար Հայաստան։ Բանագումին բոլոր տևողության մեր պատվիրակությունը պատանի են մինչև երեց կամ բարմանուհին և խմբապետական կազմ եղան օրինակելի, բադիվ բերելով իրենց մասնաճյուղին և իրենց շրջանին։ Իմանավանդ եղբայր Ռաֆիկ Դավիթյանին Կանադայի պատվիրակության խմբապետ։ Բոլսահայ մշակութային միության մեկ մշակութային հանձնախումբն ու Թեքեյան մշակութային միությունը միասնապար գհրավիրեն ցեզ պատմապան UCLA professor Dr. Sebuh David Aslanyan-ի Early Modernity and Mobility անգլերեն լեզվով քրքի քինեցոնին։ Դեղի գունենա գիրագի 15 հոկտեմբեր երեկոյան ժամը 7-ին Բոլսահայ միության գետրոնեն ներս։ Standing here today, delivering this land acknowledgement when world powers and leaders fail once again to protect indigenous peoples from living freely in their homeland. World leaders know there is a current humanitarian crisis happening in the Republic of Abkhazia. World leaders know there is ethnic cleansing occurring against the Armenians of Abkhazia. World leaders know that the dictatorship of Azerbaijan is currently orchestrating a modern-day genocide against the Armenians of Abkhazia. And yet, all we've seen are mere words and zero action. Aslanlarım, iki abimiz aramızda varken Hırriyazat değerli bir emanelerim dışlandı. Ağacına bu yardımdan paramlarınız kesin doğruyanızı doğruy. Ayrıca diyelim işte bağırlarınız, ağırlarınız. Amen. Banned weapons were used to target civilian infrastructure, including water supplies, churches, schools, and hospitals. Videos circulated on social media of Armenian civilians, including women and elders, being tortured, mutilated, raped, and executed by Azerbaijani soldiers. Thousands
In November 2020, a ceasefire was signed. Armenians withdrew from the majority of the lands they had previously occupied. However, the remaining control was much smaller than those of Armenia. That still included its capital, Stepanakert. Azerbaijan, stop the war! Well, we can't simply sit back and hope that Aliyev agrees to a ceasefire and the UN peacekeeping force. Why? Do Armenian lives not matter? Is Azerbaijani oil worth flying by the genocide? Are Armenians not even 1% of the friends to Canada that the Iranians are? They deserve nothing. It's okay to just sit idly by and issue the odd government-sponsored report of concern, knowing by now Azerbaijanis see that as being ruthless. No, it's not okay. The Armenians of Nagorno-Karabakh need to be supported by tangible means. Միայն միասնությամբ է, որ մեր այլին կրնապրգել հետեցի, կեադապին շտաբել է։ Սիրելի չգարկանալահար, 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 Հայաստանցի զգրկահար, չգասեր, չգասիդար, չգամերիկար, չգահար, չգամենք ես անգար, հայ,
Սիրելի ծնողներ, Սուրբ Հակոբ ասկային վարժարանի 5-րդ եւ 6-րդ կարգի աշակերտներու։ Դբրոցի աշակերտներն ու անձնագազմը հաճույքն ունին ցես հրավիրելու դբրոցի երկրորդական բաժնի ծանոթացման ցերեգույթիմը, որուն ընթացքին արիթը պիտի ունենաք ծանոթանալու ցեր զավակներուն ներկայացված հարուստ ծրագրին, ինչպես նաև զրուցելու այն աշակերտներուն հետ, որոնք Սուրբ Հակոբ վարժարանը նախընտրած են շարունակելու իրենց երկրորդական բաժնի ուսումը։ Ցերեգույթը դեղի կունենա շաբաթ 14 հոկտեմբեր 2023-ի առավոտյան ժամը 10-ին կեսօրվա 12 Աննա եւ Մանուկ Ճուխաջյան խմբավայրին մեջ։ Պաստերմաջյան հիմնադրամի 2023-24 ուսումնական դարաշրջանի համալսարանական գրթաթոշակի թիմումնակրերը պիտի ընդունվին մինչև 1 նոյեմբեր 2023։ Տեգնաձուն բարդի ըլլալ համալսարանական ուսանող բսագավոր մագիստրոս կամ դոկտորական աստիճանի։ Հաջող իր ուսումնական արդյունքներու մեջ եւ կորձունյա դեղական եւ իմասնավորի հայկական գազագերբությունները եւ միությունները ներս։ Շրջանավարտ Մեծն Մոնտրեալի մեջ կորձող հայկական երկրորդական վարժարան է։ Եթե վարժարանը այդ ուսումնական դարաշրջանի ընթացքին երկրորդական 5-րդ կարգ չունի, ուրեմն տվյալ վարժարանի բարձրակույն կարգի աշակերտները շրջանավարտ կնկատվին։ Բարեհաճեցեք 2023-24 տարեշրջանի թիմումնակրերը պատվիրել գապվելով հետևյալ եջնամագի հասցեին pastermadjan.scholarship@gmail.com Նկատի պիտի առնվին միայն լրիվ ամբողջացած եւ եջնամագով ուղարկված թիմումնակրերը, պահանջված փաստաթուղթերով։ Հաջողություն։